պարոնայք, երեկոյի հաղորդավարներ Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան։ Բարի երեկո բոլորին, կասկածելի երեկոն է եթերում, մենք այսօր ունենք հրաշալի հանդիսատես, համոզված եմ մեզ դիտում է հրաշալի հեռուստադիտող, ովքեր ուզում են հասկանալ վերջ այսօրվա պատմությունները ճշմարիտ են լինելու, թե լինելու են սուտ։ Բարի երեկո։ Ասեցինք սուտ եւ խոսած Ռոբը, խնդրեմ Ռոբերտ։ Բարի երեկո Գարիկ ջան, այո, ես ուզում եմ հիմա, գիտես ինչ, արդարության Վերջ։ Չէ, ես հուզված եմ մի քիչ, արդարության կոչնակ եմ արդարությունը։ Հարգելի ուրեմն հանդիսատես, հարգելի հեռուստադիտող, հիշում եք, որ անցած եթերաշրջանում Գարիկը նվերը չէր բերել ինձ։ Եվրոպայից մի աղջիկ նվեր հիշում ենք, նա ծապերի միջոցով հիշում ենք։ Ուրեմն նվերը հասել է։ Ես ինձ նամակ է եկել, այդ աղջկանից նամակ է եկել։ Այո, մի քանի օր առաջ եւ վերջապես նա նվերները հասցրել է ինձ։ Ես կարդում եմ նամակը։ Սիրելի Ռոբերտ Մարտիրոսյանին, Հունաստանից, Աթենքից։ Հունաստանից էր տականք այդ նվերը։ Լիլիթ Թումասյանից։ Սիրելի Ռոբերտ Մարտիրոսյան, որը Ռոբերտ Մարտիրոսյանին, որը քեզ չէր փոխանցել ձեր ընկեր Գարիկ Պապոյանը։ Գարիկին նայեք, նկարել է, էլի ոզնի նայեք։ Ես նայեմ էլ Գարիկին է նկարել, ինքը շատ բարկացած տեսքով։ Սիրելի Ռոբերտ Մարտիրոսյան ջան, փորձեմ այս փոքրիկ թղթի մեջ արտահայտել իմ էմոցիաները ձեր նկատմամբ։ Ձեր բոլոր հաղորդումները նայում եմ վիտամին ակումբից եւ 32 ատամ ակումբից սկսած։ Ու պրծավ թուղթը։ Եվ վերջացրած կասկածելի երեկոյով։ Երկրորդ անգամ փորձում եմ փոխանցել ձեր նվերը Հունաստանից։ Երազում եմ մի օր նկարահանվել ձեր կասկածելի երեկոյու հաղորդաշարի մեջ։ Սիրով Լիլիթ։ Նվերը Լիլիթ ջան հասել է։ Ամեն մի Ես ուղղակի վիրավորական բառ է գալիս, չեմ ուզում ասել։ Ամեն մի դատարկամիտի միջոցով պետք չէ ուղարկել ինձ նվեր։ Հասել է Հունաստանի խորհրդանշող Հունաստանը այս Մագնիսը, Սառնարանի, նամակը, ֆոտո խցիկի տեսքով պինը, գեղեցիկ, նայեք ինչ գեղեցիկ է, և քանի որ Հունաստանից է եկել, Հունաստանը խորհրդանշող Զևսի։ Ես Մայկայից էլի է գտել։ Լուրջ եմ ասում, ես Մայկայից։ Այո, Զևսի պատկերով շապիկը, դու Զևսը քեզ շանթահարելու է։ Լուրջ եմ ասում, դու գիտես ինչ, Իսկ ինչ արել մյուս Մայկան։ Մյուս Մայկան չգիտեմ, չի բերել, չգիտես, բա չի բերել, տվել է այդ աղջիկին։ Հետ էլի սենց երկաթից տուփ Նայել եք, ցելա դրա համար նա Հադեսը, նրան այն աշխարհում այս կայծակը մտցնելու է նրա փորը։ Մի խոսքով Լիլի ջան, շնորհակալություն, նվերները տեղ են ասել, մենք շատ սիրում ենք քեզ։ Նու ես հա Գարիկը չգիտեմ։ Բարի, կարող եք արդեն ներկայացնել մեր հյուրերին, բարձր ծափարեք, դերասան Հայկ Հովհաննիսյան։ Հայկին շատ ենք սիրում մենք։ Եվ կաստինգը անցած, բայց դերասան այդպես էլ չդարձած Հակոբ Հակոբյան։ Ինչ եմ ասում այդպես էլ դերասան չդարձած, որովհետև թատերականից դուրս է մնացել։ Չդուրս է եկել իր կամքով։ Դուրս է եկել իր կամքով, բայց իր կամքով դուրս է մնացել։ Այո, դա դեռ վերջը չէ, նա կարող է դառնալ բազմաթիվ մի խոսքով ներկայացնեմ իմ գեղեցկուհի դերասանուհի գիտեք ինչ քա ծիծաղի վարպետ իրոք ինքը շատ վարակիչ ծիծաղ ունի դերասանուհի եւս մեկ անգամ կրկնվեմ Էվա Խաչատրյան Էվա ջան քո եւ Հայկի մասնակցությամբ այս նոր սիթքոմը օպերացիա Հովաշենը մենք դիտում ենք շատ ենք ուրախանում ապրեք վերջում հատ նկարվենք էլ իրար հետ Իմ մյուս հյուրին ներկայացնեմ էլի 7500 հոգուց անցած կաստինգի այդ կաստինգը ճեղքած եւ դուրս եկած մասնակիցը գեղեցկուի մանկավարժ քնարիկ Կարամինասյան Բացառապես Viva-ի բաժանորդներին հասանելի Wi-Fi calling ծառայության միջոցով Հայաստանում թե արտասահմանում գտնվելիս ցանկացած Wi-Fi ցանցի միջոցով կարող եք կատարել ուղիղ զանգեր եւ ուղարկել SMS հաղորդագրություններ վճարելով ձեր ընթացիկ պլանի սակագնով։
Wi-Fi calling-ով զանգեր կատարելու ու ստանալու համար անհրաժեշտ է ունենալ Wi-Fi calling ֆունկցիայով հեռախոս կամ պարզապես գոնե որևէ հեռախոս ռոբ։ Չենք մոռանում հեռախոսի կարգավորումներում միացնել ինքնաթիռի ռեժիմը, ակտիվացնում ենք Wi-Fi calling ֆունկցիան եւ միանում ցանկացած Wi-Fi ցանցի։ Իդեպ բջջային ցանցի միջոցով զանգ ստացող բաժանորդի մոտ Wi-Fi calling-ի ֆունկցիա ունեցող հեռախոսի առկայությունը պարտադիր չէ։ Կարող եք զանգել ցանկացած տեսակի հեռախոս ունեցող մարդուն, պարզապես ուղիղ զանգ կստանանա։ Ուզում եմ դրանից։ Ուրա։ Շատ ցույց կտամ։ Այնքան բան կա, որ ես ուզում քեզ ցույց տամ։ Փուլ առաջին մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդալու են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի, եւ մասնակիցն այն կարդում է առաջին անգամ։ Անկախ ամեն ինչից մասնակիցն այն պետք է ներկայացնի իբրև իրականություն։ Իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով փորձելու է պարզել այդ պատմությունը նրա հետ պատահել է, թե ոչ իրական է, թե հորինված։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է 1 միավոր։ Սխալ պատասխանի համար ոչ ոք ոչինչ չի վաստակում։ Շարժվեցինք առաջ եւ սկսում ենք գիտես ով։ Ով։ Դու։ Այս տարի ուղիղ 27 օր ընդհանրապես դուրս չեմ եկել մեր տանից։ Իսկ ինչի համար Եվա։ Իրական դեպրեսիայի պատճառով ու այսպես ասկեզայի նման մի հատ բան էր, որոշել էի պահել։ Իսկ ինչով էի զբաղվում տանը, չշփվել արտաքին աշխարհի հետ առհասարակ ու համել այդպես ստրեսային իրավիճակից դուրս գալու համար որոշում էր։ Նենց դեմքով է պատմում, Մանավանդ, որ որ- մեջն է։ Մի պահ դուրս է եկել հաղորդման Իսկ հետ ներկայացումները չէր տուժում դրանից։ Ինչպես։ Ներկայացումները չէր տուժում դրանից։ Չէ, որովհետև այդ շրջանում նաև ունեի ձայնալարերից հետ խնդիր, շատ ծանրաբեռնված գրաֆիկից հետո նաև անցնում էի բուժում։ Մի խոսքով ինձ ասենց մի հատ փոքրիկ ժամանակահատված էի տրամադրել իմ վերականգնվելու, ինքս ինձ հետ լինելու, չաշխատելու ու ամեն ինչի Մի համար։ հատ էլ հետ։ Օգնեց։ Չէ, չես կարելի։ Իրականում օգնեց եւ շատ լավ էր, որովհետեւ ես այդ շրջանում նաև սկսել եմ մենակ ապրել։ Այդ շրջանում, այսինքն հետդ մարդիկ կան, դու սանեցել ես 27 Մարդիկ չեն, 27 օր մայրիկ։ մենակ եմ ապրելու գնացեք Մայրիկին Որ անել, գնաց չէ, մայրիկին, մայրիկին անել 27 օր։ տնից։ Ինքը ամեն մեկին չի անի տնից։ Չէ, ես մայրիկին ինքս եմ ես անել։ գնացել տնից։ Ինչ։ Հա դու ես գնացել։ Ինքս եմ տեղափոխվել։ Ուր։ Նոր բնակ վայր։ Նոր բնակ։ Նորմալ թաղամաս։ Դե հասել չի ուզում, այս մարդը ասի երկրպագուները կան Չէ, դրան։ կարող ասի հոթել եմ տեղափոխվել, կարող ասի գնացել եմ Բնականաբար բնակարան Գարիկ ջան։ Գնացել ես Շատ լավ առանձին բնակարան։ ուրիշ Այո, բնակարան, ասել ես առանձին 27 օր ես բնակարան։ լինելու եմ մենակ եւ դուրս չեմ գալու, ինձ հաց կբերեք դրան դեմը կթողնեք։ Չէ, ինչի՞ է, ամեն ինչը կարելի է կազմակերպել, եթե Արաքումով է եղել։ Չէ, եւ Արաքումով, Չէ, եւ լավ կարելի մաճ է, է որ դրան լավ, տակով այսպես մեծ առևտուր անել ու տեղավորել։ Որպես դուրս չգալ տանից 27 օր։ Ծոմի նման բան, կարելի ասել, մարդիկ։ Չէ, իհարկե չէ։ Ծոմը Արտյոմը է։ Նման, բայց Ա, տենց նմանատիպ բան է։ որոշումը ավելի շատ էլի ինքդ քո հանդեպ որոշումը Արժի անեմ ես, օրինակ ինչ վատ պրիվիջ բայց ձեր տանը։ չես կարող։ Հիմքում ընկածա հավատը քո արածի նկատմամբ։ Ամենաաշխարհի Եթե հավատն է, ամենամեծ ուժը։ քիչ բռներ։ Вообще ուրիշ տեղ եք խորացել, հավատը երբ որ Չէ, բայց Չէ, հավատը Ուրիշ մի տեղ րոպե։ չի, ես ասում Ճիշտ եմ ամեն ասում, ինչի լրիվ։ հիմքում Մարդը հավատն է։ ամենաուժեղ Լուրջ գործոնը ես քեզ դա հավատում եմ։ հավատն է։ Հավատում ենք։ Այդ հավատն է, որ Ես հավատացել եմ, հավատում եմ, որ 27 օր հետո Ձեր սեկտայի անունը ինչ ասա մտնում։ Ասա ես մտնում եմ այդտեղ։ ես քեզ հետո Լուրջ եմ ասում, Ազատ ներդրում եմ անում։ ասա լուրջ եմ ասում, Աճով մտնում եմ։ ասած։ Ձեր սեկտայում ես կամ հավատա։ Ինչ է կարծում, այս պատմությունը ճիշտ է, թե Եվային էլի դեպրեսիա։ Բայց լակոնիկ։ Ես կարծում եմ, որ լրիվ հավանական է, որ տենց բան լինի, բայց չէ։ Բարի։ Եվան, որ ասեց տենց բան կա, որ մարդիկ իրանց արժե բան են դնում, ցել են դնում ու հասնում են դրան, նպատակ են դնում ու հասնում են դրան, կա տենց բան, իմ շրջապատում կան տենց լիքը մարդիկ, բայց Եվան այդքան ներկայացումներ, սիթքոմներ եւ այլն, չեմ հավատում ես։ Ես նույնպես կարծում եմ այս պատմությունը սուտ է, եթե 27 օրը դեպրեսիայից բուժում է, ապա այդ 27 օրը սկսվելու է հենց այս քարտը բարձրացնելուց։ Այս պատմությունը սուտ է, ընկերներ։ Եվ Էվա ջան, նա խնդրում եմ վերցրու եւ արդարության դեմքը խարանի։ Այս պատմությունը սուտ է։
Ես մեկ միավոր։ Պամ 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 պամ։ Գիտես, շեմ միշտ երազել եմ ես պարել կարողանամ։ Ապարիկի շահավետ առաջարկ Mobile Center-ից հոկտեմբերի 1-ից մինչև նոյեմբերի 15-ը ներառյալ ցանկացած Samsung սմարթֆոն կամ պլանշետ ապարիկ բերակով գնելու դեպքում առաջին 12 ամիսը կգործի 0% տոկոսադրույք, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար։ Mobile Center-ը Samsung-ի պաշտոնական ներկրողն է Հայաստանում։ Ասեք, որ լավ պայմաններ է եւ եկել է ժամանակը փոխելու հեռախոսը, քանի որ այս զրոները ավետում են դրա մասին։ Ես փոխելու եմ։ Ես այս նկարանումից հետո գնալու եմ, խոսք եմ տալիս։ Ոչ թե փոխես, այլ ունենաս։ Հայ, լավներ, լավ կպարին ծապեր։ Ես ընտրում եմ սև գույնը։ Սև գույնը, որովհետև ինքը իմ Բայց կապ չունի հեռախոսը, ինքը սև բան լինի։ Առասարակ սև։ մի խոսքով Mobile Center։ Գնացեք եւ ձեռք բերեք ձեր հասանելի Samsung-ը։ Հայկ ջան, խնդրում եմ Մեկ անգամ հարսանիք վայելու ժամանակ բաժանել եմ Քավորի ու Հարսնակրոջ դաժան կռիվը։ Իսկ ինձ հետաքրքիր երկու հարց։ Հայ հոյանքներ հնչում էին այդ սուրբ արարողության ընթացքում։ Այսինքն այն ինչ որ կատարում էր, դա օքեյ է, Եվ- եթե հայրանքներ հնչել են։ Չէ, եւ պատճառը այդ նրանց ինձ թվում է վերջում པարզ դարձավ պատճառը, խնդրում եմ։ Ուրեմն Փեսայի կողմը բոլորը մասիվցիներ էին։ Օ, հիանալի։ Էտա։ Մասիվցիներ էին ու հարսի կողմից ոնց որ հարսի հարազատ աղբերն էր, տենց այն որ երևացող մի հատ տղա սպորտսմենի դեպ, կարատեիստ։ Եռեմ իր կյանքին։ Ու քանի որ 3 հարսնակեր էր շատ շքեղ, ճոխ, սիրուն, մի քիչ էլ ավելի քույրերն բաց, են բոլորը։ հակած, բարելու ընթացքում մեր մասիվցիները ինչ որ չգիտեմ, երևի ռեպլիկ են թողում կամ չգիտեմ ինչ են անում։ Գալիս է այդ հարսնացուի եղբայրը, չէ։ Երկու օքու Յակոյ է անում ինչ որ։ Հետո երբ որ արդեն հոց բազմություն մասիվցիները իմանում են Յակոյի մասին, աղբերը շատ ծիծաղելի էր, որովհետև սենց օթով գնում էր, էլի։ Մասիվցիները։ Կարող է ռոք համերգեր ուղակիս։ Երկրպագուները լավն էր, լավ։ Մասիվցիների ձեռքով գնում էր այդ Հետո? եղբայրը։ Յակոյից հետո։ Այո, Յակոն ինքը կարելի է ճիշտ հասկանալ, ես ուղղակի թարգմանել եմ։ Կարատեի լեզվով Այո, ինչ այո, որ կարատեի ինչ որ հնարք է Յակոնը։ հա։ Ուզում ես հասկանամ հարսնաքրերը ֆիզիկական տանջանքների որ բայց են սկսել ենթարկվել, էլի։ ասեմ, երբ որ այդ հոց բազմությունը գնաց դրսում վեճը կռիվը շարունակելու, Գովազդային ընդմիջում։ եկավ հարբած Քավորն ու ասաց, դե Քավորը Փեսայի կողմից է հիմնականում, ասաց, ում պատճառով է սկսվել վիճաբանությունը, ասացին, որ հարսնակրերի։ Իհարկե կանայք են մեղավոր։ Չկանեք մեղավոր չէ տղա։ Ու հետարքի է, որ Քավորը էլ ոչ մի բան չխոսած ու չարեց, սկսեց հարվածել հարսնակրերի։ Հենց մենակ մեկին թե երեքին Երեքին տապալեց։ երեքին էլ միասին ծեծում էր։ Օր դեպի բայց որպես կանացի թիմ էր, լասեք, էլի, բայց ստոր արարք։ Ես որպես Մենք էլ ենք իրավապաշտպան դատապարտում։ Մենք դատապարտում Մենք էլ ենք դատապարտում։ Չէ, հիմա եկեք մի հատ բարձրաձայն հասկացանք մենք, հասկացանք նույնիսկ sense ասեմ, դա մենք նախ եկեք բոլորս միասին հու ձայն հանենք։ Մի հատ բոլորս միասին աղջիկներ։ Բա վերջում դու բաժանեցի։ Բաժանեցին, հա, բաժանեցին եւ նորմալ։ Բաժանեցիր։ Բայց ինչ է, Ամեն հարսնակրոջը առանձին բաժան։ Չէ, եթե ինֆորմացիան հետարքի է, Քավորը միջև հիմա իմանալով նստած է, բայց հաճելի է։ Ասեք որ հաճելի է։ այ հիմա Չէ, հաճելի է։ Խնդրում եմ, արագ որոշենք։ Պատժվել է, լավ է։ Ուրեմն ճիշտ է։ Բայց չեմ հավատում։ Չես հավատում, արագ, հավատել տանեմ։ Գնալիք, Ես ընդհանրապես չեմ հավատում, որ նստած եք հա, որը մինչև հիմա դրան։ իսկ հավատում եք այս պատմությանը։ Վստահ չեմ։ Ինչպես։ Վստահ չեմ։ Վստահ չեք։ հա։ Եկեք ասեմ հավատում։ Հավատում եք, որ ես որոշեմ, հա? Հավատում եք, չէ՞։ Ես էլ չեմ ուզում հավատամ։ Այս պատմությունը սուտ է։ Այսպիսի բան պետք է Հայաստանում չլինի։ Եթե սա ճիշտ է, սա ես էլ եմ Հայաստանը չէ։ իրականում ձեզ հետ իմ քույրեր, բայց Սուտ է։ այս պատմությունը ճիշտ էր։ Այն մենք Ռոբերտ ջան, Կարդամ։ ընտրում, ընթերցի քո պատմությունը։ Ես հատուկ գնում եմ օպերական ֆիլհարմոնիկ համերգներին, որպեսզի նկատողություն անեմ խոսացող մարդկանց։
Ես Ես հավատում չեմ բացառում ես։ Չես բացառում։ Դե բա դու նախ տեսել ես։ Սկսենք այդտեղից դու նախ տեսան։ Քեզ հեշտ է բացառել կամ չբացառելը։ Բարի, մի քիչ ավելի բացված կես պատմության։ Ցանկանում եմ ցանկացած դասական երաժշտությունը մարդիկ լսեն քար լռության պայմաններում, որովհետև Էմոցիա, բա հետը չի երկեն։ չկա տես բան դասական երաժշտությունը դա հոգու մորմոք է։ Դու չես կարող գնալ եւ քո զուգընկերոջ, քո մայրիկի, քո ընկերոջ կնոջ հետ խոսել եւ խանգարել այդ գեղեցիկ քնարի կամ ջութակի ելևեջները քո Բայց եթե խոսքերով։ Ave Mariana հնչում է, հետը մետ Ave Maria։ Բայց սիրուն մետ չի գնաց հետը։ Չէ, բայց ընթացքում Մտել ես մեջ Ave, ասում ես մեկ է դեմից ինչ-որ մի հատ ռոբ, եսի, ինչ-որ մի հատ ռոբ, դու ասում ես բայց ես խոսացող մարդ Չես կանց։ եկեք, ասում ես դրամալ էլ եկել եմ։ Չէ, բայց ես չէ, մի վարքյան, ես ունեմ հատուկ մեթոդ։ Խնդրում եմ խոսացեք իրար հետ։ Ես Կարմենի համար խենթանում եմ 6 ամսվա աշխատավարձս հավաքել եմ։ Բայց մի վայրկյան Ռոբերտ, այդ դեպքում լավ, այս Իրոք չի վերջացել։ վերջացել։ Չգում ես չէ ինքը իրանց մեջ տեղերն է։ Ես չեմ խոսում։ Ես ուղղակի Ասենց ես անում, իսկ եթե իրենք մի 4 շարք են կոմեն, էդ ի՞նչ է։ Ես շարքերով պատտվում եմ։ Ամեն երկու խոսացողի մեջտեղով Ես ասում երթվում եմ, շարքերով երթվում եմ։ Չեմ ասի ում արեմ, բայց երթվում։ Լավ, իսկ եղել է, որ դու շատ ոգևորվես եւ կշտամբես մի մարդու Կշտամբել գալ ստեղ։ Նկատողություն եմ անում, չեք Դե նույն բանն է, լավ, նկատողություն ես մի մարդու, ոնց որ սխալ նկատողություն անես ու քեզ տեղը դնեն։ Ոչ, չի եղել։ Իդեպ ես մոռացա ասեմ, դուք ասում եք Երկունկերում է։ Ես մոռացա ասեմ, դուք ասում եք ինչպես ես այն շարքերը, որ քեզանից հեռու են բանում, այն հատուկ լազերներից ունեմ, գցում եմ իրանց։ Լուրջ եմ ասում, որ գնում ես ֆիլմ, որ գնում ես ֆիլմ, ես լազերով իհարկե, լազերով գցում եմ իրանք, հասկանում են արդեն, այս ճանաչում են արդեն, որ գցում, ռոբնա։ Իսկ եղել է, որ այս նկատողության ժամանակ չնկատեն երկանես մի քիչ թռնես։ Ցեցալեմ մրսի հիվանդանա։ Թոքա որ բնգր։ Դե Չէ, լավն էր, ինչ խոսք։ Իսկ եղել է, որ պրոստը հավես չունենա սենց անես, այդ կողքինին լազերով։ Մոտիկից լազերը, չէ, լազերը հեռահար տարածությունների վրա ու իդեպ ես մեկ ամիս առաջ օպերայի տնօրինության հետ պայմանագիր կնքեցի, որ արդեն չէ լուրջ եմ ասում, որ դրա համար գումար եմ ստանալու։ Գնացեցի, որ գումար եմ արդեն ստանալու։ Կարծում եք այս պատմությունը ճիշտ է թե սուտ է։ Չէ, ես Ինչ է։ Այսին պալկովնիկ Բուդասովներ են։ Չէ, այս պատմությունը իմ կարծիքով Սուտ է, հա։ ասուտ է։ լավ, եկեք չհավատալով հավատամ, որ դուք ընտրեք։ Ինչ։ Հավատում եմ։ Հավատում եմ։ Լավ ես երկում դու։ Խնդրում եմ այդ երկի։ Հավատում եմ։ Դե կլկլացնեմ թե չէ։ Կլկլացրա ու։ Հավատում եմ, որ Հետո կյանքն է։ սերն է զորավոր եւ այն է կարեւոր։ Հավատում եմ։ Բայց շատ լավ է երգում, եկեք ծափը։ Որտեղ ասում ես, այս տաղանդավոր հյուրեր ունեմ։ Քնարիկ ջան, մենք էլի կերկենք այս հաղորդման, բայց երգ հիշի մյուսը էլի կերկենք, էլի։ Նարիկը վաղը այսօր կդառնա հայտնի երգչուհի եւ քո հետ կանի պայմանագիր, որ դու գնացիր ամերիկյան ժամանակ այս մեր թիմը ասոր այս պատմությունը սուտ է, բայց ես կերազեմ, որ սա մի օր դառնա ճշմարտություն եւ ես նստած լինեմ այնտեղ, որտեղ դու դա կանես։ Ռադամեսին նմանակող ծիծաղով ես ուզում եմ ազդարարել։ Դու գիշ լավ չես ճանաչում։ Այս պատմությունը սուտ է։ Այո, ճիշտ ասացինք, Ռոբերտ ջան։ Երկու միավոր նվիրեմ գամ, բայց իրոք երկը կա, հա, Ինչ, չէ, հույս կա, խնդրում եմ, մի անգամից մի հանձնվի։ Սխալացինք, էսի ճիշտ ասեցինք, այնի ոնց որ սխալացինք, ոչ իման չեղավ։ Ճիշտ պատասխանի դեպքում ամենակ միավորվում։ Ծանոթացնեմ մեր մյուս գործընկերոջ հետ։ Իդեպ մեր գործընկերոջ ներկրած
արտադրանքից, այսինքն մեքենայից, օգտվում է իմ լավագույն բարեկամ, իմ լավագույն ընկեր Գարիկը։ Ես մեքենա չունեմ եւ Գարիկը ինձ ասա քանի անգամ ես համոզել, որ ես լի ավտո, այսինքն լիսյան գնեմ։ Ամեն անգամ համոզում եմ եւ նույնիսկ ես շատ անգամներ եկել եմ, որպեսզի քեզ ինչ-որ տեղ տանեմ եւ դու համոզես ինչ լավ մեքենա է, բայց հասել եմ քեզ ու փոշմանել եմ չեմ տարել։ Բայց ինչու՞, որովհետեւ կաշվե, իրոք կաշվե այդ Կաշվե սրա երբ ափսոսացել եմ, չգիտեմ ինչու, կամ շտապել եմ։ Ամեն դեպքում մի բան կգամ։ Շատ ճիշտ որոշում է դա, բայց պետք է անպայման գնել լի ավտոն կամ լիսյանը, ես տենց եմ անելու մեր գործընկերոջից, գիտես ինչի։ Ներկայացուցիչը։ Ներկայացուցիչ, այո, Royal Automatic Կլինի երաշխիք ինձ թվում է։ Այո, կլինի երաշխիք եւ նրանք մատչելի գնով եւ ճիշտ խորհուրդներով կապահովեն ձեզ այս մեքենայի ամենալավ տարբերակները եւ դուք չեք փոշմանի։ Միանշան։ Եկեք ծափարենք մեր գործընկերոջը եւ բոլորիդ խորհուրդ եմ տալիս պետք է օրինակ դու քանի կիլոմետր ես քշում, որովհետեւ ինքը եւ էլեկտրական է եւ բենզինի շարժիչ ունի եւ հիբրիդային է։ Քանի օրական վարում ենք մոտավորապես 70-80 կիլոմետր ամենաշատը։ Իսկ մեկ լիցքավորումով այդ մեկ միշտ հերիքում է երբեք չենք դրել երկրորդ անգամ։ Ինքն կարելի է ասել մենք տաքսիով ենք հիմնականում։ Կարելի է ասել չի վերջանում երբեք եւ դու գոհ ես։ Քաղաքի մեջ չես կարող ավել։ Քաղաքի մեջ 2 ժամ մենակ 100 մետրն ես գնում, այդքան որտեղից քշես։ Նենց որ շտապեք գնել, որովհետև 26 թվականից հետո թանկանալու են։ Ես սենց սա որպես մոտիկ ձեզ ասում եմ, հիմա գնեք, հետո կարա 26-ին թանկով վաճառեք։ Ես էլ ասեմ վերջին անգամ երբ եմ լիցքավորել մեքենաս բենզինով։ Այո։ Օգոստոսին։ Օ, հիմա Մեքենա ունեցողները կհասկանան ինչքան հավեսա որ օգոստոսին ես լիցքավորել, ասեք որ օգոստոսին է լիցքավորել։ Ծափարենք մեր գործընկերոջը Royal Automotive Group ընկերությանը։ Իդեպ մի sense հետաքրքիր հավելում մեր հանդիսատեսին քեզ եւ հեռուստատիտողներին, եթե դու քեշ գումար չունես մեքենայի համար, այս գեղեցիկ կարելի է այս լիսյանի համար, եթե շնորհակալություն քնայք ջան, քեշ գումար չունես, ապա մեր գործընկերոջ օգնությամբ դու 5% կանխավճար կարող ես անել, տարեկան 12.5%-ով ունենաս այս հրաշք ամենագնացը, նայեք։ Բացվում ադերները, նստում ես, այս սրանով ես գալիս եմ վաղը քո հետև։ Այս ամենա 5% վճարում ես գնում ես Էվա Խաչատրյանի հետ։ Այո։ Բրավո։ Գարիկ ջան։ Ես զարթուցիչից ձայնը փոխել եմ Օ։ եւ դրել եմ Ռոբի ձայնային հաղորդագրություններից մեկը։ Հարցնում ենք, չէ՞, մի անգամից որ ձայնային հաղորդագրությունն ես դրել։ Ամենահասարակ եւ ամենաակնկալվող հարցը։ Մեր ընկերներից մեկը ձայնագրել էր կասկածելի երեկոյում քո հնչեցրած հայհոյանքներից մեկը։ Ինքը ոնց որ դալիճում էր եղել, եթերով դա գնաց տույերով, էլի, բայց ինքը մաքուր։ Ես բան չեմ արել։ Չէ, արել եմ, ես խուժան եմ։ Ես հայտնի խուժան եմ, հիմա նույնիսկ մի հատ հիմա էլի դա կանեմ։ Սկսեցինք։ Բ օ Եվ ուղարկել էր ինձ ասում էր, որ լուրջ sense բան է տեղի ունեցել ու մենք տենց երկար խոսակցություն ունեցանք քո վրա, չէ քո մասին, քո մասով ու շատ ծիծաղեցինք, ոնց որ այդ ընթացքում այնքան այդ արտահայտությունները պատտվեց, որ միտք ծակես մոտես, որ իզուր կորելու է այդ քո, որտեղ շատ ջիգարով էր ասում, շատ հավեսով։ Մի օր, երբ որ ես զարթուցիչ էի դնում, հասկացա, որ iPhone ունի տենց ֆունկցիա, որ կարողանում ես առաջինը դնես ուրիշ ձայն, երկրորդը, երկրորդը, որ ոնց որ չես արթնացել ու երկրորդը պետք է ավելի խիստ լինի, ասի դնեմ մի բան, որ գժված ինձ տեղերից կհանի, էլի, ու դրեցի հենց քո հայոյանքը։ Հարց, իսկ ո՞նց է օրինակ, որ դու քո կնոջ Մարիաննայի հետ գնաց ես եւ հայհոյանքները հնչում։ Հայհոյանքն ննջարանում ինքս ես երկուսով ռոմանտիկ մայոնես, գարես։ Դուք պատկերացրեք, շատ սիրալիր զույգ են էլի, իրաք շատ էսի Մարիաննայի պես։ Մարիաննես, հովեգնես։ Մի վարկան, ես ուզում եմ պատկերացնեմ հետո հայոյանքները, լավ էլ չէ։ Չէ, ասեմ։ Մի րոպե, բայց ես գիտեմ, պատասխան կա դրան։ Այսօրվա քարա ուզես լավն է։
Լավն էր իմ սպանախիկ, լավն էր։ Դե քնենք, քնում են։ Պատրաստեք առավոտը հայհոյանքների դերքով Չէ, պատասխան կա դրան, չէ։ Խնդրում եմ։ Ես միշտ առաջինից եմ վեր կանում։ Դե լավ։ Ես կյանքում կթողեմ, որ հայո ես մեր տանը։ Ապա ես Ուղղակի այն իհարկե ես օջախ է։ Բա, ուղղակի այն մտքից որ ես այն երկրորդը հեսա ափր ծպր բերանը բացելու է, եթե ես ոտքի չկանգնեմ, մի անգամից առաջինից ոտքեմ կանգնում, որ չեղավ դե։ Չի հնչում։ Չի հնչում դա։ Դու նշեցիր հնչում, բայց ես օջախ է դա։ բերան մի հատ անհամար։ Ես դրել եմ Ռոբի ձայնային Չէ, բայց հաղորդագրություններից արդյոք մի մեկը։ րոպե, արդյոք մի բանը արժի դնել եւ չօգտագործել ու այստեղ բարձրաձայնել հարգելի քնարիք, խնդրում եմ։ Ինձ թվում է մենակ բարձրաձայնելու համար արժի դնել։ Քնարիք ջան, խնդրում եմ մի հատ։ Էսի դուրս չեկավ մի հատ։ Իսկ հիմա չէ որ օրինակ ես շատերի մոտ գիտեմ որ օրվա ընթացքում էլ ինչ որ բան հիշեցնելու համար էլի միացնում ես այդ ֆունկցիան։ Բայց կատես, մի րոպե, կատես ֆունկցիա, որ ինչ ունես դնես։ Կա։ Հա, լավ, ես չգիտեի, լավ։ Էվա ջան, հավատում ես թե ոչ։ Չես հավատում։ Չէ, հավատում եմ, ո՞նց չեմ հավատում։ Խնդրում եմ։ Ինչ որ ես էլ եմ հավատում։ Դու էլ ես հավատում։ Այ ես էլ եմ հավատում, նախ որ ես դες մաներ ասել եմ։ Երկրորդը ես էլ եմ ուզում հավատալ, ընկերներ։ Հավատում ենք մենք գարս։ Հավատում ենք, ապեր։ Հավատում ենք։ Բայց եթե իդեպ հոգնածնի, ես կարող եմ Նորերը։ Այո, նորերը ուղարկեմ քեզ, Հենց հավատում սկսեմ ենք։ չարտնանալ։ Այո, հավատում ենք։ Ես քեզ հավատում Այ, եմ։ իսկ այս պատմությունը ընկերներ։ Սուտ է։ Արդ ո՞ս կարա Այն ո՞ս կարա դες բան լինի, բայց ես քո ցավը տանեմ, ապրես։ Մեր թիմից գեղեցկուհի, հանդավոր, արդեն երկչուհի, Հայտնի երկչու։ հայտնի երկչուհի, կնարիք, Star-ը։ Ինքը կեղծանունած է պետք է։ Knark Star։ Ես մի անգամ թարգմանել եմ շատ յուրահատուկ իրադարձություն։ Թարգմանել։ Դա քո հետ ինչ կապ ունի օրինակ թարգմանությունները։ Թարգմանիչ եմ Ի։ համել։ Եվ ինչ առիթով ինչ եք թարգմանում։ Ծննդաբերություն։ Ինչ։ Ինչ։ Ինչերենից։ Ինչերենից եք թարգմանություն դառնում։ Տանկերենից։ Այերենից։ Բժիշկը ամերիկացի էր, ծնողը Ծնողը ռուս։ ռուս։ Ու դուք այնտեղ եք, որովհետև հենց այդ դրա համար էլ գնացել եք։ Չէ, ես այնտեղ չէի, ինձ բան ուղակի խնդրել էին, զանգել էին։ Հազանգել են տվել են Տեսազանգով։ Չէ, լավ, չեմ տեսել։ Տեսազանգ, չէ։ Она сейчас танкует։ Բայց ու անկեղծ Չէ, ինձ էլ հետաքրքիր։ Մի հատ process-ը բացատրեք։ Ինքը ասում է ասեք ինչ անի։ Դե ասում է Տուրսիա, անգլերեն։ Անգլերեն Անգլերեն ո՞նց է Տուրսիա։ Բան, Push։ Push-ը։ Այ, Պուրսիա։ Push-ը։ Please, բայց այդ աղջիկը ցավելի մեջ, please, epidural, please, epidural։ Չգիտի epidural-ը չի թարգամ։ Epidural։ Please, epidural, I am Ասում է dying։ Տուրսիա, բայց մինչև դուք չեք թարգմանում, այս կինը Ինչ անեմ։ իր բնազդերը չի օգնում ինքը։ Չէր հասկացել ինչա պետք անել։ Вот ներողություն, извините, что он говорит? Չէ, I'm sorry, what is saying? And բանը push ինքը հա նոր Բասե։ բացեք միակ բանը որ զգում եմ պետք է անեմ, չեք ասում որ անեմ։ Իսկ ո՞նց է այդ գործի մասին իմացել եւ դիմել այդ աշխատանքի։ Օնլայն։ Օնլայն Կա էլի այդ գործը։ թարգմանեք ծննդաբերություններ մեզ հետ։ Այո, հենց տենց գրած էր հայտարարությունը։ Ծննդաբերեք քնարիկի հետ միասին։ Տենց է, իր այդ այցե քարտերի մեջ է։ Ծննդաբերեք քնարիկի հետ միասին։ Նա արդեն ծննդաբերել է բազում մայրերի հետ։ Շտապի ծննդաբերել։ Նա ճարտար լեզուն։ Գրանցվելու համար անցեք հղումով։ Այո։ Դրանից հետո կուղարկեմ Հղումով, բայց ինքը տվյալները։ հղումով էլի այդ մոմենտում։ Ծննդաբերելուց զանգեք։ Ալուրջ եմ ասում, ես կօգտվեմ այս հարբաներից։ Քեզ ինչի տապեց։ Չէ, ծանոթ ռուս աղջիկի խորհուրդ կտամ։ Այ Ռոբեսկը այնքան հղի ծանոթ աղջիկ ունի ռուս։ Հիմնական Ռոբը մի խորհուրդ ու էլի, չունեմ խորհուրդ հիմա։ Քնարիկի ես լուրջ եմ ասում, օգտվեք քնարիկ, ունեք ինչ որ ինտերնետ, քնարիկ Կարամինասյան, Instagram-ով գտնեն ձեզ։ Քնարիկ Կարամինասյան, խնդրում եմ այստեղ Ներողություն, այս զուտ ինձ է հետաքրքիր էլի, մենակ այդ ծառայությունը ծննդաբերության ժամանակ է լինում, թե կա։ խփոցու ժամանակը, Չէ, խփոց։ ասենք կա վիրահատության ժամանակ, չգիտեմ։ Պատահում է, այո։ Իսկ դուք մասնակցել եք։
անձամբ պատմը չէ։ վիրահատությունը լես թարգման, որ սխալ թարգման ես։ Ասենք բժիշկը լանց է տալու ուրիշ բան է։ Կույրաղիկ տեն ուզում հանեն, տնեն սրտի տրանսպլանտացիան են, որտեղ ոնց էր սիրտը։ Ոնց սիրտը բաբա, բայց Google-ը մամա ջան սիրտը ոնց Ուրիշ էր մի բան թարգմանես ոտ ամպուտացիան։ Գնացել Իսկ արամը աշխատավարձիցդ գոհ ես։ Իսկ դու երկրորդ աշխատանք անում ես։ Նա այդ ժամանակ։ Օրինակ ստեղ հաղորդման մեջ եմ նկարվում։ Իսկ այդ հարցը Չէ, բայց աշխատար չէ, դու կոնկրետ ուրիշ աշխատանք ունես հիմնական, որովհետև կարող է 3 ամիսը մեկ ծննդաբերություն։ Չէ, մենակ հայերեն ծննդաբերություն ռուսերենով։ չի։ Չէ, ուրիշ վիրահատություններ են Ինչ է անում։ անում։ Փառք Աստծո, լիքը մարդ վիրահատվում է։ Հա, դու բժշկական թարգման չունի։ Պարկասո այնքան հիվանդ մարդ կա։ Տերին հիվանդությունները շատացու ռուսերեն խոսացողների մոտ։ Չէ, բայց ինձ խնդրում եմ մի հատ վիրահատություն ես բոլորս հետաքրքիր է։ Կոնկրետ ոնց որ ռուսերենով քեզ ասում են գործողություն որ պիտի անի, ոնց որ ռուս բժիշկը, վիրաբույժը, ամերիկացի վիրաբույժին պետք է ասի մի հատ ստեղ շուտ սեղմեք, որտեվ արունահոսում է այս մարդը։ Եթե մի վարքան ուշացան կմահանա։ Այդ որ քեզ է գալի։ Որ մի վարքան կտրտում է, հեզա բան, ինչ, всё уже не надо։ Հալա մեջ էի։ Այսինքն հասկացաք վարկաների հարցը, էլի։ Բայց հետաքրքիր բան ասեմ, իդոք նմանատիպ բան կա, իրական շես դեպք եմ պատմում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում մի հատ տենց պետական կառույց եմ զանգահարել, դե Լոս Անջելեսում մի քիչ տենց հայաֆիկացված է բան, զանգեցի դե շատ բարդ անգլերեն էր խոսում, ասացի դե դες ծառայություն իրոք կա, ասացի որ խնդրեմ ինձ հայ թարգմանիչ զուգահեռ կկցեք, որ հասկանամ, որովհետև շատ կարևոր պետական բանի մասեր չէի ուզում սխալվեի բան, շատ ծիծաղալու է, ասին հա իհարկե, դե այդքան անգլերեն խոսի, իհարկե հեսա հայ թարգմանիչ կկցեք, երդվում եմ շատ սփյուռքը հայ կծեցին, երդվում եմ չի հասկանում հայերենը, ասում ես սիրիկ բարակ հասականա, ասանք վերջին այդ սացուցիր և մացուցիր անդագրում պասպորտեն մեջուտ, ասում եմ ինչ, Ստանրապես շուտ անջատեցի հեռախոսը, ասի հետո մի ժամ հետո կզանգեմ, նմանատիպ բան կա, ուղղակի իմ բախտը չէր բերել, որտեղ թարգմանիչը շատ ծիծաղելի կլինի, եթե օրինակ շտաբ վիրահատություն լինի ու զանգեն քննարկին, այն ավտոմատ բանը էլի պատասխանի զանգամ, երաշտություն է գնում, բերև Քեզ հետ խոսում եք հնարի։ Եթե կա շտաբ վիրահատություն, սեղմեք։ Եթե ցանկանում ես ապրել, սեղմեք։ Եթե կա հրազենային վտանգ, սեղմեք վերքին։ Ծնելու համար սեղմեք 2։ Ատամի համար 3։ Կեսարյանի Ծնելու համար ուղակի սեղմեք։ Սեղմեք։ Ծնելու համար ուղղակի սեղմեք։ Տնելու համար պետք է 9 ամիս առաջ սեղմած լինի։ Այո։ Բարի, ինչ եք կարծում ես։ Ես կարծում եմ, որ ինքը իր անգլերենի մակարդակը այդքան լավ չի, որ կարանա։ Այսինքն այս մասնագիտություն կա, բան ուղղակի գիտելիքը չէ իրիկում։ Խնդրում շատ արագ։ Այտենց։ Չեմ հավատում։ Հավատում եմ հաստատ ճիշտ է։ Իսկ որ ինքը ուզում եմ ենք Այս իմ լսած ամենահետաքրքիր ճիշտ պատմություններից է։ Արի հավատա էլի։ Ես էլ եմ հավատում։ Ես ուզում եմ այս ծառայությունը լինի, բայց ինքը անխափան գործի։ Միանշան։ Կարիք ջան, Եթե դու մենակ վատացի։ Այս աղջիկը մեր հետ է։ Դու մենակ վատացի։ Դու մենակ վատացի, ցավը տանեմ։ Այս աղջիկը քո մեջքին կանգնած է իր լինգվիստիկ ու ունակություններով։ Այս պատմությունը Տեսնում եք այս մարդը։ Մարդը Քթից դա բերելու, մի օր վիրահատություն անեն քեզ իրան զանգեն, քթից դա բերելու։ Վատանալու ես կույրաղիկ այդ բանելի խափի ուրիշ բաներ ասի կտրեն։ Բրավո, շատ Դա ծափահարեն քնարիկին, որովհետև իրոք շատ պատասխանատու եւ գեղեցիկ գործ է անում։ Հակոբ ջան, դուք եք։ ամենաանհավատ մասնակիցն է հիմա։ Խնդրեմ էլ եղբայր ջան մոտ։ Կյանքս անիմաստ վտանգել եմ անծանոթ բադիկին փրկելու համար։ Ես ուզում եմ Բայց քո հետ էր, ասում էր կյանքս։ Չէ, բայց ծանոթ բադիկը որն է։ Ես ուզում եմ հասկանալ ծանոթ բադիկը, որը բադիկը միշտ անծանոթ, չէ։ Ես կրա ծանոթ բադիկ լինի։ Համաձայն չեք։ Արչի եղեք քո դե որ բադիկ անցում, ասում արեսի բանը չէ։ Արեսի արեն բանն էր։ Մեր երրորդ հարիկի բադիկ։ Չէ, բայց խնդրում եմ անծանոթ բադիկը։ Ծանոթ ես բադիկը։ Անծանոթ բադիկ եւ փրկել, խնդրում եմ այդ մատ այդ Նախ ասեմ, որ ես
մինչև 18 տարեկանս ապրել եմ գյուղում, Տավուշի մարզում։ Որ գյուղներ, արագ։ Պտղավան։ Բադիկների Բադիկների հայրենիք Բադիկավանը հայտնի է ինքը։ Ամենաշոգ տեղը։ Չէ, հայտնի է ինքը Duck Village-ը։ Հետո դու երամներին նայես բադիկներին, ակամ դեպի այդ ուղղությամբ են իրանք ճիշտ ու բարձրանում։ Ու ոնց որ գյուղում պահում են կենթանիներ։ Անծանոթ բադիկներ։ Անծանոթ բադիկներ, որի հետ ընթացքում ծանոթանում ենք։ Մարդկա պահում է շուն, կատու, ես էլ պահում եմ բադիկ։ Բադիկ։ Շոտով սիրում եմ։ Պավադոկ ունես բադի։ Միանշանակ։ Բադիկի ես փրկելու պահն եմ ուզում հասկանամ։ Ուրեմն մեր գյուղում կա ոնց որ պունկտ, որտեղ Զդաչի բադիկ։ չէ, որտեղ ինկա, որը սրսկում եւ այլն, ով որ բարձր ջերմություն, հա, բադկոլ չէ, մարդկանց։ Ինչ որ անաստաբուժական կետ։ Չէ, անասնաբուժական չէ, հենց մարդկանց համար, որ երբ ջերմություն են ունենում եւ այլն, զանգուներն ասում են սկորիկան, չէ՞, որտեղ մեր գյուղումը տենց է, սկորին մեզնից մի 40 րոպե Իսկ այդ պունկտը ընդհանրապես կոչվում է հիվանդանոց։ Չէ, ուղղակի փոքր տեղ է, գյուղում իր անունը պունկտ է, ավելի տպավորիչ է պատմում։ Ու երբ որ ես իրանց այդ տարածքով ման էի գալի, մի հատ շուն այդ բադիկին բերանի մեջ ման էր գալի։ Հետո վերջը այդ Ու լրիվ անծանոթ բադիկ։ լրիվ անծանոթ։ Շունը ծանոթ է։ Չգիտեի նա։ Շունը հա, ինքը փողոցային շուներ ճանաչում ենք իրար հետ նստել հելել։ Հարգոս։ Ու մի խոսքով այդպես տեսավ ասեց Հակոբ բերանին բանկա գնացի այդ շանը մոտիկ կանչեցի, գրծեց վրես վախեցի ու բադին հանեցի բերանի մեջից, վնասված էր, այտենց պահեցի։ Բայց դու կարծեցիր քո կյանքը վտանգելով։ Հա, Բայց արդյոք այդ շունը միանշանակ ասեմ շունը գրծրեց ին վրա, ինքը փողոցային շուն էր։ Ինչ է, մեքենայով է շունը։ Մե ավտոյի տակ էր ուզում գցեր քեզ շունը, գրծրեց ինչ է։ Այսինքն ինքը Դու եթե ցանկացած լիներ բադի տեղը։ Շունը է, թե դուր։ Եթե դու լիներ շուն, փողոցային օրինակ։ Բերանից Նայ, սոված։ Ու բադ կա բերանդ, նա ինչ ես Կղրսնեի։ Բադ։ Այդպես դա ես ուզում Ուզում լսել։ ակո բադին կո բերանից անի, ինչ կանեի։ Իրա կյանքին վտանգ կսպառնայի։ Ծանոթ բադ ունես։ Ես այդ մեկ հատին երբ որ պայելեմ ու ինքը վատ ավարտվեց իր կյանքը, Մահացավ կարամ շարունակեց պատմեմ։ Ինչ այդ բադի։ Հա։ Այդ շունը հետ եկա, բայ։ Չէ, երբ որ ես իրան պահեցի, գուրգուրեցի եւ այլն ու ես Ինքը գուրգուրում ես դու բադերը։ ինքը իմ տանն էր ապրում, ինքը Գուրգուրում ես դու։ բադերի լրիվ Բայց անծանոթին լինում է, գուրգուրես այդ ծանոթ բադը տենա խաղ։ Չէ, որովհետեւ տեսեք, չէ, որովհետեւ ինքը ուր գնում է իմ հետևից գալիս էր, որովհետեւ ինքը ինձ արդեն մեր էր պրիզնատ գալի, այսպես ասած։ Հա լուրջ ես, մարտի 8-ին նվեր բանա։ Հա ինքը դու ապրիլի 7-ի ծաղկի Ադու սրբություն էիր, բադի համար սրբություն ես, մեր ես էլի։ Ու բան եղավ, երբ որ ես թողեցի, արդեն ինքը մեծացավ, սենց առողջացավ, փարթամացավ, ես եկա քաղաք 1-2 ամսով գործերով, գնացի, ինքը արդեն ոնց որ ուղարկել էին մորաքրոջս տուն, ուրիշ գյուղ, որ պահեն, որովհետև մենք էլ չունենք կենթանիներ, այսինքն մենք մեր կենթանիներն էլ բոլորը միասին ուղարկել ենք, մի խոսքով։ Անաստաֆերման է Հա, պատմում մենք ունենք ֆերմա։ Հա, ուղղակի այնտեղ բադերի ֆերմա չի, այլ Անաստա։ Չեմ կարում աղոչում եմ պրոստա ասել։ Հավատում եք թե չէ։ Վերջ, Էվա ջան, դու ինչ ես կարծում։ Ես կարծում չեմ հավատում։ Չես հավատում։ Ես հավատում եմ։ Հավատում եմ, ես էլ եմ հավատում։ Ես էլ եմ ուզում, գիտեք ինչ, մեր հայրենիքում լինեն Բադասերներ։ բադ փրկող տղաներ։ Այդքանից հետո ես ունեմ երկրորդ բադ, որը ապահով ձեռքերում է, այս պատասխանը ճիշտ է։ Ճիշտ է, Էվա ջան, Գնարիկ ջան, մենք հաշիվը թեթև թրջեցինք։ Գարիկն է, ես ստապում եմ։ Դարձակ 1, հա։ Այո, դարձանք մենք եւ ընդամենը 1 դարձանք, բայց երրորդ փուլից հետո մենք կարող ենք հաղթել կամ 4-3 հաշվով կամ 6-1 պարտվենք։ Ուզում հասկանամ ու դուք մտածում եք իմ պատմությունները ինչ որ աբսուրդային։ Հասկանում եք ինչա կատարվում տարածքում, ասենք, անգլեն, ռուսեն ծննդաբերողներ, բադ փրկողներ։ Բադերի։ Ու իմը նորմալ քա, որը փորով, ճլը։ Ներկայացնեմ մեր հաջորդ գործընկերոջը։ Մեր գործընկերն է D-Energy ընկերությունը, որը Տոդ բրենդի նորաձև վարդակների եւ անջատիչների պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Ոչ, որակ եւ հուսալիություն յուրաքանչյուր մանրուքում։ Համոզվելու, գնելու եւ վայելելու համար կարող եք այցելել Վարդանանց 28։ Նրանք ունեն նաեւ կայք DNRG.am։ Oh, great։ Ես ուզում եմ իդեպ մեր հյուրերին D-Energy ընկերության կողմից նվիրեմ 20% զեղչի քարտեր։
Կարող եք ձեր բնակարանի համար անջատիչներ եւ գեղեցիկ դիզայներական վարդակներ գնել եւ գեղեցկացնել ձեր տունը։ Սա քեզ Էվա Հարսիկ։ Սա քեզ հարգելի քնարիկ։ Դե ինչ, երրորդ փուլն է նոնասու։ Նոնասու չէ, նանոսու։ Նանոսու էլի։ Ուրեմն ցավոտացնեմ երրորդ փուլի կանոններին։ Ուրեմն երրորդ փուլում հայտնվում է կասկածելի հյուր, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ կամ ոչ մեկի հետ կապ չունի։ Մենք պետք է հարցերի միջոցով պարզենք, թե կոնկրետ Երբևէ եղել է, տենց որ ոչ մեկի հետ կապ չունի։ եղել է, իհարկե եղել է։ Իհարկե եղել է։ Մենք պետք է պարզենք ում հետ կապ կամ ոչ մեկի հետ կապ չունի։ Նայեք, ճիշտ պատասխանը 3 միավոր է։ Բայց եթե սխալ ենք պատասխանում, 3 միավորը գնում է մրցակից թիմին։ Խոսքով կամ 4-3 կամ 6-1, ինչ ավելի ցանկալի։ Մեզ 4-3 ասա որ ձեռա տալիս, 6-1-ը այդքան էլ չէ։ Դիմավորենք կասկածելի յուրին։ Քեզ գդերի յուրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկ ջան։ Քրիստինան, մի անգամ մասնակցել եմ արտասահմանյան ֆիլմի քաստինգի, նկարել եմ վիդեո, որի մեջ Քրիստինան ինձ մի բաժակ ջուր է տալիս։ Մի ամիս հետո ինձ նամակ եկավ, որ նրանք ընտրել են Քրիստինային։ Հասկացա։ Գարիկ։ Քրիստինան, իմ ընտանիքի շպագատի ուսուցիչը։ Լավ էլի արա։ Շպագատի։ Արա յուրադյան էլ։ Պապատ էլ ապա ես։ Ախրած մարդուն ես ճանաչում եմ։ Ոնց կարա։ Շպագատ իշտելուց գրֆելու է քեզ։ Արա էս ուր ես բերեի, արա։ Էս ինչ ես բերել տանում այա։ Հակոբ ջան։ Քրիստինան, ես նրա վրա մի անգամ պատահաբար սուրճ եմ թափել, կատակով խոսացել եմ 1 ամիս շարունակ, նրան անվճար սուրճ հյուրասիրել, բայց նա եկավ մի անգամ 31 հոգով։ Հակոբը մոռացել ենք ասենք, բարիստա է նաև։ Հասկացա։ Հայկ ջան, ուրեմն սկսենք քեզանից։ Ուղղակի հարցեր պետք է տանք նոր պարզենք, էլի։ Ուրեմն ինչ որ արտասահմանյան ֆիլմի կաստինգի ես ուզեցի մասնակցել, ձեր բեմականացումը, էտյուդը Քրիստիան գալիս էր ջուր էր տալիս, խմում էր եւ 1 ամիս հետո ընտրեցին նրան։ Այո։ Այդ ո՞նց է տվել այդ ջուրը։ Իդեպ ես ասեմ Քրիստինայի դեմքն էլ չէ երևում, վարսեր էր նրանց դուր եկավ ու նրան կանչեց։ Բայց դու ոնց դեմքը չէ, Տոմի Ջերի մեջի տատին է ինչ է, որ չի երևում, բայց ընտրել են։ Ինձ հետաքրքիր է ինչ դեր էր որ կամ ինքը պիտի լիներ կամ դու էլ այդ ինչ դեր էր, բայց որ լուրջ թրաշով տղուտեղը ընտրեցին, ուրիշ գեղեցիկ աղջկա ընտրեցին։ Պրոյեկտի համար էր։ Բայց շատ է ծաղալու կլինի, որ այդ ֆիլմում որտեղ ընտրել են Քրիստինային, այնտեղ էլ է ջուր տալիս։ Ինչա։ Ջուր տվող են պետք է։ Հայք ինչ պրոյեկտ էր։ Ինչ նախագիծ էր եւ որ արտասահմանյան ընկերություն Ու էր։ ինչ դեր։ Ֆիլմի անունը պետք է ասել, Այո։ հա։ Կործանվածները։ Կործանվածներին։ Ինքը արտասահմանյան չէր, ինքը Գորվարդանյան։ Կործանված Դա Գորվարդանյանը Թաքուն Ամերիկայից ուղարկել է։ Իտալիայից Կանալ Պլյուսից կամ Կործանվածները հատուցում։ Ջրի կորուստ։ Լավ, մատ խնդրում եմ, ինչ էր, բայց դեգիդրատացված է։ սցենարը ինչ էր, էլի, բայց սցենարը ինչ էր։ Ուղղակի թող մեկը քեզ ջուր տա, խմի տնանք լավ ես։ Ակա մոնոլոգը ինչի մասին էր։ Ինչ էր, դիալոգ կար, մոնոլոգ կար, ինչ էր, տեքստ կար։ Դե ուղղակի էսի խմի ապեր։ Ուզում էին հասկանային, էլի, ոնց եմ։ Ինչա ծարավ ես։ Արա ուզում էին հասկանային ծարավ, հա։ Ուզում էին հասկանային ոնց եմ ջուր խմում ու տենց հասկացան, որ Իսկ լավ, եթե ջուր խմում, բայց ինչու եթե ջուր խմել, հա պետք է հասկանային արդյոք ջուր խմողը լավ է։ Ինչի ընտրեցին ջուր բերողին։ Դե ես ինձ թվում է մի քիչ ուշացել էի, Քրիստինային ուրիշ կերպարի համար, սիրուն վարսերի համար ընտրեցին։ Համաձայնվում եմ Քրիստինան, չի ամաչում համաձայնվում եմ։ Բայց վարսերը շատ սիրուն է Քրիստինա ջան, սա ուժեղ է, երևում է այսօր։ Կերատին է արել։ Կերատին է։ Արած է։ Ասում եմ։ Չէ՞, հա։ Մի խոսքով իսկ Քրիստինան գնաց նկարվեց։ Չգիտեմ։ Ոնց չգիտես։ Այդպես։ Ընտրել են իրան, բայց թե ինչ եղավ Բայց Քրիստինայի։ չգիտես նկարահանվել է այդ ֆիլմում չի եղել։ Իսկ որ արտադրողներ արտասահմանյանից հետ որ երկրի հետ է կամ Բացարձակ չեմ հիշում։
Լուրջ ես, հա, դες քո գործի մատերի արանքով ես դու նայում, ախպեր։ Դե ուրա Գարիկին ենք հարցնում։ Գար ջան, Սավատը տանեմ։ ուրեմն Ֆիլմ արտադրողը Չէ, ասում ֆիլմ է, արտադրողը չէ։ իր ասում- մատխծում եմ։ Ձեր ընտանիքին ոտքերի ճողվածք։ Դա շպագատ է պարապում ձեր ընտանիքի անդամ։ Գար դու կարում ես արդեն շպագատիշներ։ Իմ մոտ չի ստացվում, բայց Իգը մենք միջև ամբողջ չի ընտանիքով մի այսքան ճիշտ է։ ես հիմա իմ մաքսիմալի իջած եմ։ Բա ում է շպագատի չացնում։ Ոնց որ 3 երեխաներից Մարիանային եւ ինձ մենք բոլորս Հայրիկը գնում ենք, չէ, հայրիկս չէ, բնավ չէ, բայց մենք հասկացանք, որ շպագատը ինքը շատ կարևոր, ինքը ուղղակի հնարք չի, որ դու ուղղակի պարերի վերջում սենց անես, այլ ինքը շատ լուրջ հոգեբանական կայունություն կարա ապահովի, մանավանդ եթե փոքր տարիքից ես շպագատ նստում, եւ մենք յուրատուկ ուշադրություն հենց դարձեցինք շպագատի վրա եւ սկսեցինք խմբակ հաճախել, որտեղ Քրիստինայի մոտ, այո, որտեղ Քրիստիան լավ է շպագատ իշտում, հա։ շատ ինքը մենակ խորհուրդ է կարողանում տալ։ չէ, շպագատի իշտում է եւ մենք ոնց որ կենտրոնացանք շպագատի վրա, որ մեր ընտանիքը լինի շատ արագ շպագատին տիրապետող ընտանիք, էլի։ Որտեղ շպագատը ինքը համ բացին է որ հոդերին եւ կենսամեխանիկային է օգտվում, նաեւ ասում հոգեբանական կայունությունն է, թե դու գիտես որ ոտքերիդ հստակ ես կանգնած եւ ընկնելուց կարող ես պարզապես սղալ եւ սիրուն օրինակ նստել, դա Իսկ ձեր տունը գալի պարապում, ինքը դպրոց ունի, շպագատի օլիմպիական դպրոց կա, ինչ։ խմբակ ունի։ Որտեղ է գնում եք խմբակ, դե տունը գալիս։ Գնում ենք խմբակ։ Որտեղ է խմբակը։ Մի հատ տեղ էր, էլի։ Լավ էլի որտեղ է խմբակը, մտածում ես հիմա։ Որտեղ է ցավը տանեմ, ասա։ Երկրորդ հարկում։ Չլավ երկրորդ հարկում։ Որտեղ որ վարչական շրջանում Ուրեմն մեծ մարզասրահ էի ես հաճախում, որտեղ հանդիպեցի Քրիստինային եւ ասացի, որ ոնց որ տենց երազանք կա, կարդացել եմ շպագատի մասին, ասի կարող ես կենտրոնանալ մի հատ առանձին մեր ժամ ասես, որ մենք գանք ոնց որ շպագատի վրա կենտրոնանանք ու ինքը մեր ժամ տրամադրեց։ Ոնց 4 հոգով դու Մարիանն աղջիկն 4 հոգով։ Բայց իմ մոտ 5 հոգով չստացվեց։ գնում եք։ Հա, գնում ենք, իրանց մոտ ստացվեց, իմ մոտ չստացվեց, որտեվ ես համել աշխատում եմ զուգահեռ չեմ հասցնում Շպագատիշներ։ այո, շպագատի դասը։ Մի խոսքով եւ մի քիչ դախ եմ։ Մի խոսքով ոնց որ սկզբից նշեցի, շպագատը նրա համար է կանում, ինչ-որ տենց հոգեվոր, հա, տես միասնություն։ Հոգեվոր չէ, հոգեբանական, այո, ինքնավստահություն, ճկունություն, ինքը շատ բենեֆիտեր է, ես խորհուրդ եմ տալիս շպագատի մասին կարդակ։ Եվ դիմեք Քրիստինային, որտեվ շպագատի գծով լավագույն Իսկ ինչ գրականություն կարդանք, շպագատի մասին ինչ գրականություն կա։ Արցակներ։ Այս պոեզիա եմ սիրում, Լավ, մի տեսակ չեմ հավատում։ Մենք հիմա լսենք Հակոբին։ Ես սիրով շպագատ կնստեի, ուղղակի ասում, ես ոնց որ Սուլիկ աշակերտն եմ, անգամ զանգում եմ ասպեր, բա ուր ես, ինչի՞ չես գալիս, ասում, չեմ կարող։ Բայց այդ դախությունը ունակ է Քրիստինան վերացնելու, բայց ես ժամանակ չտրամադրեցի։ Անլուրջ շպագատ նստող եմ ես համար։ Հակոբ ջան, Քրիստինան մեկ անգամ սուրճ ես նրա վրա թափել եւ մեկ ամսվա Կատակով խոստացեմ, որ մյուս անգամ կգաք սուրճ կհյուրասիրենք ձեզ ու հաջորդ անգամ ընկերների հետ տենց 31 հոգով։ հենց ուղիղ 31 հոգի։ Հա։ 31 հոգով եկան, իսկ որտեղ։ Տեղը ասեմ։ Հա, չէ, մեկ տուկը Ես բարում եմ աշխատում, բարում, որը կոնկրետացած է հենց սուրճերի պրոֆեսիոնալացված է սուրճերի առումով, հա։ 3 տարի է այդ ոլորտում ու ոնց որ երբ որ սուրճը փոխանցում է իրան, ինքը այդպես Քրիստինեն այդպես բաժակը սենց վերցրեց, ես էլ դեռ բան չի արել, չի թողել ձեռքս, թափվեց իրա վրա ու այդպես ընկերներով չեմ հիշում այդ պահին ինչ ասեց խոսք եք տվել հիշում եք դուք եկել եք մեկ, բայց չհասկացա, չհասցրի հասկանալ թե որտեղից այդ 31 հոգին եկան, բնականաբար կես տենց վճարեցինք էսին ես հյուրասիրեցի, որտեղ բառին վրա էր ում ուզեք հյուրասիրեի, այ քեզ բան։ Հա, բայց դուք ձեր խոստմանը այդքան էլ տեր չեք եղել, հա, ոնց որ Չէ, ես հենց իրան խոստացել եմ, 31 հոգու, այսինքն 16 հոգու վճարել եք 5 հոգու ոչ բան։ Դե ես իրան էի հենց խոստացել, մնացածը արդեն Բայց խոստումը չեք պահում օրինակ, չէ, տեսեք, իմը սուրճի մասով, նա կարող է Գնացել եղբայր փուրը։ Հասկացա, հյուրասիրեցի, աղջիկներ հարցեր, էլի խնդրում եմ, ես ուզում եմ կանացի ինտուիցիան էլի այստեղ։ Տեսեք, իմը սուրճի
պոզիցիայի վրա։ Մյուսներինը ալկոհոլ եւ այլն եւ այլն։ Մյուսներն ալկոհոլ Հա, են թափում։ մյուսները ալկոհոլ են խմել ինչ որ եւ այլն եւ այլն։ Ես դուք մենակ սուրճ եք հյուրասիրել, ձեր խոսքի դերում հարցեր էլի քնարի ճակատում։ Ուղղակի որ նայում եմ ին կապուչինոյի վրա շատ լավ նկարող մարդու դեմք չէ։ Արա կարա, դու սիրում եմ էլի ես լուրջ ապրես։ Ապրես Եվան շատ դեմա եմ իմ սիրում։ սուրճ հյուրասիրել։ Լուրջ եմ ասում քնարիկը շատ կիրթ տպավորություն ես թողնում։ Դու ինչ հարցեր ունես, թե մտածենք։ Չէ, չունեմ հարց։ Չունես հարցեր։ Դու էլ չունես հարցեր։ Եկեք քննարկենք։ Եկեք չնարկենք, չէ։ Իմ ոճը չի դա։ Իմ ոճը։ Կոպիտ ես, Իհարկե, չէ, ոնց կոպիտ եմ, կոպիտ դու լը չես տեսել։ Սեք դու մտածի։ Արագ, իմ ոճը խնդրում եմ լինի արագ։ Ում մոտ է եկել Հակոբի։ Հակոբի։ Դուք ինչ եք կարծում։ Տեսնում եք ես եւ Գնարիկը։ Ես մի բան ֆիքսեցի, որ Հակոբը կրճատեց Կրիստինեին, ասաց Կրիստը որ եկավ։ Բռնվեց։ Բայց եթե հիմա դու էլ ասես Հակոբ, ես ասեմ Հակոբ Պարզվետի ինա դու է արել, մենք երեքս լոխի կարգավիճակում ենք։ Դա ես ասում։ Պատրաստ ես, չէ՞։ Լինել։ Ես պատրաստ եմ։ Չէ, պատրաստ չեմ։ Ես պատրաստ եմ։ Ես ուղղակի շպագատի պատմությունը շատ անհավանական եմ Չէ, բայց կարա։ Ով Գարիկը։ Գիտես ոնց են ոտերը, բդերը։ Գարիկեն թոթոլ։ Չգիտեմ, ինձ միշտ թվացել է, որ ինքը դախ է շարժման։ Չէ, լուրջ եմ ասում միշտ ինքը շպագատի։ Չէ, լուրջ լավ իշտում է։ Մի խոսքով, ում մոտ է եկել։ Պլաստիկ չի թվում ինձ ամեն դեպքում Գարիկը։ Սա ինա դա անգնելու դուալիպայի պես ինձ։ Ոյ, դուալիպայի պես, բայց այդ բառով, լողած գեստը հա։ Հայկի պատմությունն է կարա այն անհավանական շարքից լինի, որ Բայց մենք պայմանավորվեցինք, որ դու ասես արագ։ Էվա ջան, ինչ ես կարծում, ում մոտ է եկել հյուրը։ Հակոբի։ Բրավո։ Ես կարծում եմ, որ Գարիկի։ Գարիկի շպագատի ուսուցչուհին է, բայց եթե դուք ասում եք, որ Հակոբ, տակ Հակոբ, Հակոբ, տակ Հակոբ։ Մենք կարծում ենք, որ կասկածելի հյուրը եկել է Հակոբ հանց մոտ։ Խնդրենք Կրիստինային, որպեսզի ներկայանա։ Բարև ձեզ, ես Քրիստինան եմ։ Գարիկի պատմություն։ Օրա մի հատ դուրս գարի։ Օրա ինչ ասում։ Ես բայց զգում եմ, մի հատ կարակ, բայց ինչ ստեղ մի հատ իշտեն, ես փորձեմ էլի միասին։ Նատ ինձ կօգնե Կրիստինա ջան, մի հատ Զգույշ։ Մի հատ հեսա դուք վիրահատություն եք թարգմանելու։ Ես եմ իշտում։ Ուրվա Գարիկն է լիցում։ Թարգմանի ես, թարգմանի։ Փոշ, ես մենակ ծնդավերություն եմ կամ։ Տուրսյա։ Բայց բոլորը շպագատ նստեցին, բացի Գարիկից։ Ազնվության համար պետք է Բայց չեմ ասել։ Երեխաները, Մի ուրիշ տիպի ցավոք ես չկարողացա նստել։ Էսի հիանալի էր, բարձր ծափարում ենք Կրիստինայի գիշերական շնորհակալություն։ Շնորհակալ ենք Կրիստինա ջան, ամենալավ։ Արա դեսի անհավանական էր, էսի խի արա շպագատ պարապում, ով ես։ Ես կատ գնամ, խնդրում եմ, ես լուրջ ուրախ եմ։ Ես շատ ցավատ ես տվում եմ։ Ակետ գիտես ինչ։ Չերտվում եմ, ուզում էի իջնեի, զարմացնեի։ Արա ես դու հասկացա ոնց կարամ իջնեմ այդքան։ Կյանքում չեմ իջել սպասում։ Ես այդ քեզից մի քիչ շուտ հասկացա։ Շատ վատ պարտվեցինք։ Շատ վատ պարտվեցինք մի րոպե։ Պատրվել ավելի շատ, ոչ թե պարտվել։ Շատ վատ պատրվեցինք։ Աղջիկներ չենք տխրում, սա ուղակի թվեր են, մենք հաղթել ենք, չգիտեմ ոնց։ Դե ինչ շնորհակալ ենք սիրելի հեռուստադիտող, սիրելի հանդիսատես, որ մեզ հետ եք, սիրելի հյուրեր, շնորհակալ ենք հրաշալի խաղի համար, կասկածելի երեկոների եթերում, կհանդիպենք հաջորդ շաբաթ։